Ընդհանրապես մենք գրեթե 10 ամիս արդեն օգտագործում ենք այդ եզրույթը հեղափոխություն եւ անընդհատ իմ մեջ հարց է առաջանում, թե որ դեպքերում է լինում հեղափոխությունը, ասենք եթե ետ նայենք պատմության էջերին, եւ արդյոք ինչի համար է լինում, որնա մոտիվը հեղափոխության, հանրությունը ինչու է գլուխ բարձրացնում, ոտքի կանգնում եւ փորձում հեղափոխություն անել, եւ այս իմաստով անընդհատ այսպես որակված ապրիլին տեղի ունեցած գործողությունները իմ մեջ կասկած են հարուցում, որովհետեւ այն ամեն կասկած են հարուցում այն առումով, որ արդյոք կարելի է դա անվանել հեղափոխություն, որովհետև եթե այդ գործողություններից հետո որոշակի ոլորտներ, որոշակի ճյուղեր պետական կառույցում կտրուկ փոփոխության չեն ենթարկվում եւ առանցքայինը արդարադատությունը, եթե որոշակի ինչ-որ փոփոխության չի ենթարկվում, եթե գնահատականը չի տրվում այն իշխանությունների, որոնք եղել են մինչ այդ եւ որի պատճառով հանրությունը գնացել է հեղափոխական գործողությունների, դժվար է դա հեղափոխություն անվանել, եւ դրա ամենա այսպես ցցուն օրինակը արդարադատության ոլորտում տեղի ունեցող երևույթներն են։ Եթե մինչ հիմա գործում է նույն արդարադատության երևույթ արդարադատությունը, նույնությամբ պահպանվել է այդ ոլորտը, այնպես ինչպես կար մինչ հեղափոխությունը, ուրեմն կարելի է ասել, որ դեռևս տեղի չի ունեցել հեղափոխությունը, ինչպես նաև երկրի գլխավոր հիմնական բարձրագույն օրենքը, սահմանադրությունը։ Եթե շարունակում է նույն սահմանադրությունը գործել, նշանակում է համակարգային փոփոխություններ չկան դեռևս, եվ մինչև չլինեն, ես օրինակ անձամբ ես որպես քաղաքացի կդժվարանամ այդ գործողությունները ապրիլին տեղի ունեցած անվանել հեղափոխություն։ Նախ եւ առաջ նախկին իշխանության, որի դեմ պայքար մղեցինք տարիներ շարունակ եւ տարատեսակ պայքարներ, գլխավոր մահակը, որ ոստիկանությունն է եւ էր իհարկե, ոչինչ հուսադրող փոփոխություններ չեմ տեսնում, հենց սկսած նրանից, որ ոստիկանապետ դարձավ Օսիպյանը, որի ձեռքերով շատ-շատ սոսկալի անարդար գործողություններ են տեղի ունեցել, մինչև ապրիլյան 18 թվականի ապրիլյան դեպքերը, բոլոր ընդվզումները հալածվել են բարիս բունի մաստով, մարդիկ ձերբակալվել են խմբերով, մարդիկ ծեծվել են, ջարդվել են, ձայնա, չգիտեմ ինչային ռումբերի տակ են ընկել, աչք են կորցրել պատանին, ինքնահրկիզվել են եւ այլն եւ այլն, եւ այդ ամենի գլխավոր կատարողը եղել է պարոն Օսիպյանը, որը այսօր համարվում է մեր ոստիկանապետը, եւ վերջերս այսպես աղմուկ հանած դեպքերը, որ հանրային լայն արձագանք ստացան, նրա տված ցուցմունքներ դատարանում, որից ի դեպ շատ բան էր կախված, այսինքն համաներումը կկիրառվի որոշակի ինչ-որ խմբի սասնածռերի վրա թե ոչ, եւ նա պնդում էր, որ ինքը ընկերներ է կորցրել։ Ես շատ ուզում էի այս առիթով պատասխանը տալ իրեն, նախ ասելով, որ եթե ինքը իր ընկերների մասին է խոսում, ես էլ ուզում եմ իմ ընկերներին հիշել, որոնց կորցրել եմ, և որոնց կորցնելու մեջ ինքը պակաս դեր չի ունեցել, ուզում եմ հիշել Հացբերողին,
ուզում եմ հիշել Արայիկ Խանդոյանին, որոնց կորուստը մի խորը վերք է մնացել իմ հոգում ու երբեք չի սպիանա, ուզում եմ հիշել այն 10 հոգուն, որ չկան այլևս եւ որոնց գործը այսպես ծամծմվում է մարտի 1-ին, ուզում եմ հիշել հոկտեմբերի 27-ի զոհերին, ուզում եմ հիշել մեր այս անկախության պատմության ընթացքում բոլոր այդ զոհերին, տուժածներին, տառապածներին, ստիպված արտագաղթի ճանապարհը բռնածներին, աղքատության այսպես ծայրահեղ եզրին հասածներին եւ այլն խեղված ճակատագրերին, ուզում եմ հիշել այսօր բոլոր այն մարդկանց, որոնք հանիրավի դեռևս բանտերում են, եւ այդ ընդհանուր այդ բանտային բիզնեսը, որ զարգացել էր նախկին իշխանությունների օրոք կալանավորների վրա փող աշխատելու, դեռևս շարունակվում է, եւ ուզում եմ ասել, պարոն Օսիպյան, նախ դուք ձեր կորցրած ընկերների մասին եք խոսում, նախ ինքներդ ձեզ հարց տվեք, թե այդ 3-ից գոնե 2-ը ում գնդակից են մահացել։ Երկրորդը հիշեք, որ դա որևէ ձևով փաստված չի այդ մարդկանց մեղավորությունը, այնպես որ տենց հանգիստ խղճով մի ասեք, որ ես ընկերներ եմ կորցրել կոնտեքստի մեջ հղում անելով այն մարդկանց, որոնք դեռևս կալանավորված են, եւ մյուսներին, որոնք գուցե այսօր բանտում չեն, խափանման միջոցը փոխված է, բայց դատավարությունները շարունակվում են։ Հիմա սա է հարցը, եւ հետո դե էլի լայն հանրային ինչ որ արձագանք ստացավ Գևորգ Սաֆարյանի լակոտ ասելը Օսիպյանին, եւ ես մի գրառում հանդիպեցի Facebook-ում, դե հիմա պետական կառավարման գլխավոր այսպես գլխավոր գործող անձը Facebook-ն է, որ եթե որևէ պետության մեջ որևէ քաղաքացի ասեր ոստիկանապետին լակոտ, նրան 3 տարի ազատազրկում կհասներ, ես ուզում եմ ասել, որ Գևորգ Սաֆարյանը այդ 3 տարին արդեն նստել է բանտում, արդեն եղել է ազատազրկված, եւ արժե լակոտ անվանել ոստիկանապետին միայն թեկուզ նրա համար, որպեսզի արդարացվեր իր 3 տարի բոլորովին հանիրավի բանտում նստելը։ Այս երկու բաներն էի ուզում ասել հիմնականում, եւ այսքանը։